Այսօր Թբիլիսի դատարանը Վրաստանի նախկին նախագահ Միխայել Սահակաշվիլին հերակա կարգով դատապարտեց 3 տարվա ազատազրկման պաշտոնական դիրքը չարաշահելու մեղադրանքով։ Սա Վրաստանում Սահակաշվիլի դեմ հարուցված քրեական գործերից մեկն է։ Դատավճիռը կարող է հիմքեր ստեղծել Ուկրաինայում գտնվող Սահակաշվիլին Վրաստանին արտահանձնելու համար։ Վրաստանի նախկին նախագահի թիմակիցները դատարանի որոշումը համարում են քաղաքական։ Սահակաշվիլի պետական փաստաբան Սոֆիա Գոգրիչիձեն ասել է, թե անհասկանալի է, ինչ ապացույցների հիման վրա է դատարանը որոշում ընդունել։ Սահակաշվիլին ևս մեկնաբանել է դատարանի որոշումը։ Նրա խոսքերով Գազպրոմի խոշոր մասնավոր բաժնետեր Իվանիշվիլի վերահսկողության տակ գտնվող դատարանի որոշումը ամբողջովին անօրինական է, հակասում է միջազգային և ազգային բոլոր նորմերին և առողջ բանականությանը։ Սահակաշվիլի դատավճիռը կայացվել է բանկիր Սանդրո Գիրգվլյանի գործով։ Ըստ այդ գործի նյութերի 2006 թվականին ոստիկանության աշխատակիցները Թբիլիսիի բարերից մեկից առևանգել էին Գիրգվլյանին և քաղաքին մերձակա անտառում դաժան ծեծի ենթարկել։ Նա կարողացել էր դուրս պրծնել, բայց մոլորվելով մութ անտառում ընկել էր ձորակը և ստացած ծանր վերքերի հետևանքով մահացել էր։ Նրան առևանգած 4 ոստիկանները դատապարտվել էին ազատազրկման, սակայն Գիրգվլյանի հարազատները, ընկերները պնդում էին, որ առևանգումը կատարվել է պատվերով, ոստիկանները կատարել են ներքին գործերի նախարարության այն ժամանակվա ղեկավարների հրամանը։ Ինչպես է այս գործին առնչվում Սահակաշվիլի։ Հետաքննության վարկածով ներքին գործերի նախարարության ղեկավարների ուժային կառույցներում իր մերձավորների վրա ստվեր չգցելու նպատակով երկրի նախագահ Սահակաշվիլին առևանգումը կատարած ոստիկաններին խորհուրդ է տվել ամեն ինչ վերցնել իրենց վրա, խոստանալով ժամկետից շուտ նրանց ազատ արձակել։ 3 տարի անց Սահակաշվիլին ներում է շնորհել 170 նախկին ոստիկանների և զինծառայողների, ազատ արձակվողների թվում էին նաև Գիրգվլյանին առևանգած 4 ոստիկանները։ Այսօր Սահակաշվիլին ասել է, թե նախագահին դատել ներում շնորհելու համար, որի իրավունքը որևէ սահմանափակում չունի, խոսում է այդ դատավարության ամբողջովին քաղաքական բնույթի մասին։ Սա նաև խոսում է այն մասին, որ Վրաստանի իշխանությունները 5 տարվա ընթացքում ոչ մի էական փաստ չեն կարողացել գտնել իր վրա, ոչ մի կոռուպցիայի, ոչ մի իրավախախտումների փաստ, ասել է նա, նշելով, որ այդ դատավճիռը, ինչպես նաև Կիևում իր դեմ ընթացող զուգահեռ գործը, վկայում են Վրաստանի և Ուկրաինայի օլիգարխիկ իշխանությունների սինխրոն գործողությունների մասին, որոնք համակարգված իր դեմ աշխատում են, քանի որ ինքը կոռուպցիայի, օլիգարխների և ժողովրդին թալանելու դեմ պայքարի առաջամարտիկն է։ Вот и все.